Ողջույն բոլորին, այսօր կանրադառնամ past perfect continuous ժամանակաձևում հարցական և ժխտական նախադասությունների կազմմանը։ Նախ գրենք այն բանաձևերը, որոնցից պետք է օգտվենք։ Ուրեմն ժխտումը կազմվում է հետևյալ կերպ. Subject plus hadn't plus been plus verb plus ing. Իսկ հարցական նախադասությունները կազմվում են հետևյալ կերպ. Had plus subject plus been plus verb plus ing. Կարծում եմ մեր սովորական վարժությունից եթե անենք ավելի լավ կամրապնդվի ձեզ մոտ, այսինքն նախադասությունը գրենք հաստատական, ապա այն դարձնենք ժխտական հարցական ու նախադասության յուրաքանչյուր անդամին հարց տանք։ Այսպիսով եկեք թարգմանենք։ Նա աշխատում էր իր արտասանության վրա։ Նա, he, աշխատում էր, had been working իր արտասանության վրա, on his արտասանություն բառը pronunciation արտասանություն He had been working on his pronunciation. Հիմա եկեք շղթենք այս նախադասությունը։ Նա չէր աշխատում իր արտասանության վրա։ Նա, he, չէր աշխատում, hadn't been working իր արտասանության վրա, on his pronunciation. He hadn't been working on his pronunciation. Հիմա եկեք հարց տանք։ Նա աշխատում էր իր արտասանության վրա։ Նա, had, he, աշխատում էր, been working իր արտասանության վրա, on his pronunciation. Had he been working on his pronunciation? Հիմա հարց տանք մեր ենթակային։ Ով էր աշխատում իր արտասանության վրա։ Ով էր, who, աշխատում, had been working իր արտասանության վրա, on his pronunciation. Who had been working on his pronunciation? Հիմա մեր բային հարց տանք։ Ինչ էր նա անում։ Ինչ էր, what, նա անում։ Had he been doing? What had he been doing? Հիմա հարց տանք his-ին։ Ում արտասանության վրա էր նա աշխատում։ Ում, whose, արտասանության, pronunciation, նա աշխատում, had he been working on, whose pronunciation had he been working on, և pronunciation բառին հարց տանք, ինչի վրա էր նա աշխատում, ինչի, what, հիշում եք, on-ը վերջում ենք թողնում, question word-ի կողքին չենք տանում, what had he been working on? What had he been working on? Կազմենք հաջորդ նախադասությունը։ Ուսուցիչը ապացուցում էր դա։ Ուսուցիչը, the teacher,
ապացուցում էր had been proving դա it. The teacher had been proving it. Այժմ ժխտենք այս նախադասությունը. Ուսուցիչը չէր ապացուցում դա. The teacher hadn't been proving it. The teacher hadn't been proving it. Եվ հարց տանք. Ուսուցիչը ապացուցում էր դա. Had the teacher been proving it? Had the teacher been proving it? Հարց տանք ենթակային. Ով էր ապացուցում դա? Ով էր, who, ապացուցում, had been proving դա it. Who had been proving it? Հիմա հարց տանք մեր բային. Մեր ուսուցիչը ինչ էր անում? Ինչ էր անում? What had մեր ուսուցիչը? Կամ մեր չէ, ուսուցիչը հենց. What had the teacher been doing? What had the teacher been doing? Եվ it-ին հարց տանք. Ինչ էր ապացուցում ուսուցիչը? Ինչ էր, what, ապացուցում, had ուսուցիչը. The teacher been proving. What had the teacher been proving? Մյուս նախադասությունը կազմենք. Նրանք շփոթում էին այս արտահայտությունները. Նրանք, they, շփոթում էին. Had been confusing. Հիշում եք, confuse կամ էլ mix up. Այս արտահայտությունները. These expressions. They had been confusing these expressions. Հիմա ժխտենք սա. They hadn't been confusing these expressions. They hadn't been confusing these expressions. Եվ հարց տանք. Had they been confusing these expressions? Had they been confusing these expressions? Հարց տանք ենթակային. Ով էր շփոթում այս արտահայտությունները? Ով էր, who, շփոթում, had been confusing այս արտահայտությունները, these expressions. Who had been confusing these expressions? Հիմա հարց տանք բային. Ինչ էին նրանք անում? Ինչ էին, what? Had նրանք, they, անում. Been doing. What had they been doing? Այժմ հարց տանք these-ին. Որ արտահայտություններն էին նրանք շփոթում? Որ, which, արտահայտություններն էին. Expressions, նրանք շփոթում. Had they been confusing? Which expressions had they been confusing? Եվ expressions-ին հարց տանք. Ինչ էին նրանք շփոթում? What had they been confusing?
What had they been confusing? Ուզում եմ հիշեցնել եւս մեկ անգամ, մի մոռացեք, բաժանորդագրվեք ալիքին ու եթե հավանում եք կոնկրետ բացատրման այս ձևը, մեկնաբանություններում գրեք կամ լայքի կոճակին սեղմեք, որպեսզի ես ավելի ոգևորվեմ ու շարունակեմ հոլովակներ նկարել։ Այժմ եկեք կրկնենք այսքանը. Subject plus hadn't plus been plus verb plus ing. Had plus subject plus been plus verb plus ing. He had been working on his pronunciation. He hadn't been working on his pronunciation. Had he been working on his pronunciation? Who had been working on his pronunciation? What had he been doing? Whose pronunciation had he been working on? What had he been working on? The teacher had been proving it. The teacher hadn't been proving it. Had the teacher been proving it? Who had been proving it? What had the teacher been proving? What had the teacher been doing? Yeah, what had the teacher been proving? They had been confusing these expressions. They hadn't been confusing these expressions. Had they been confusing these expressions? Who had been confusing these expressions? What had they been doing? Which expressions had they been confusing? What had they been confusing? Շարունակենք։ Իմ հայրը պատժում էր նրան։ Իմ հայրը, my father, պատժում էր, had been punishing նրան, him. My father had been punishing him. Հիմա ժխտենք սա։ Կդառնա my father hadn't been punishing him. My father hadn't been punishing him. Եվ հարց տանք. Had my father been punishing him? Had my father been punishing him? Այժմ մային հարց տանք. Ում հայրն էր պատժում նրան? Ում հայրն էր, whose father, պատժում, had been punishing նրան, him. Whose father had been punishing him? Father-ին հարց տանք. Ով էր պատժում նրան? Ով էր, who, պատժում, had been punishing նրան, him. Who had been punishing him? Այժմ punishing-ին հարց տանք. Ինչ էր իմ հայրը անում? Ինչ էր, what? Անում, had, իմ հայրը. My father been doing. What had my father been doing? Եվ հիմին հարց տանք. Ում էր իմ հայրը պատժում? Who կամ whom երկուսն էլ ընդունելի է, բայց վերջերս էլի եմ կրկնում, ավելի շատ օգտագործվում է հենց who տարբերակը։ Who had my father been punishing? Who had my father been punishing? Եկեք մի նախադասություն էլ թարգմանենք։ Նա ավլում էր հատակը։ Նա, she, ավլում էր, had been, ուրեմն ավլել, sweep, իսկ ավլում էր, sweeping, ավլել,
She had been sweeping հատակը the floor. She had been sweeping the floor. Այժմ ժխտենք սա. She hadn't been sweeping the floor. She hadn't been sweeping the floor. Եվ հարց տանք, նա ավլում էր հատակը. Had she been sweeping the floor? Had she been sweeping the floor? Հիմա հարց տանք մեր ենթակային. Ով էր ավլում հատակը? Ով էր who ավլում had been sweeping հատակը the floor. Who had been sweeping the floor? Հիմա բային հարց տանք. Ինչ էր նա անում? Ինչ էր what նա անում? Had she been doing? What had she been doing? Եվ floor-ին հարց տանք. Ինչ էր նա ավլում? Ինչ էր what նա ավլում? Had she been sweeping? What had she been sweeping? Այսքանն էլ կրկնենք. My father had been punishing him. My father hadn't been punishing him. Had my father been punishing him? Whose father had been punishing him? Who had been punishing him? What had my father been doing? Who had my father been punishing? She had been sweeping the floor. She hadn't been sweeping the floor. Had she been sweeping the floor? Who had been sweeping the floor? What had she been doing? What had she been sweeping? Խնդրում եմ մեկնաբանություններում նաև գրեք ինչ կուզենայիք հաջորդ հոլովակում նույնպես past perfect continuous-ի ժամանակաձևով այսպիսի նախատեսություններ կազմենք, թե արդեն անցնենք հաջորդ ժամանակաձևին future perfect continuous-ին։